որոշում կայացրել Արցախը Ադրբեջանը ու հանձնել մեր Արցախը Ադրբեջանին։ Ու մենք սովորական իրենք պղծում են մեր գերեզմանները, մեր եկեղեցիները, մեր հողն ու ջուրը։ Դրան հետ է Նիկոլ, դու պատասխան ես տալու։ Մենք գիտեմ ենք դու շտեղով ես մանկյամ, վեր փողոցներով ես անցկենում։ Մենք քեզ ջրել ենք, Նիկոլ։ Դու խաբեբա ես։ Դու հունցը խաբել ես Արցախի ժողովրդին, եկալ ես Արցախի Ստեփանակերտի հրապարակում կանգնել խաբել ասալ վեր Արցախը Հայաստանը։ Ոսոր խաբել ասում ես Հայաստանը անկախ է, դու խաբում ես, Հայաստանը անկախ չէ, դու Հայաստանն էլ ես ուզում հանձնես Ադրբեջանի կազմ։ Դու խաբեբա ես, դու Մենք քեզ նորից եմ կրկնում, ջրելու ենք։ Մենք գիտեմ ենք դու շտեղ ես քինամ, շտեղով ես քինամ, նորից եմ կրկնում։ Դրան հետ է դու ամեն մի քայլիդ հետ է դու պատասխան պիտի տաս մեր հայ ժողովրդի առջև։ Մենք սորվա իրան ադրբեջանցին ավելի ազատ է զգում իրան Հայաստանի Հանրապետությունում, քան մեր հայրենակիցն են։ Դրա հետ է հայ ժողովուրդ, նորից եմ հորդորում, խաբվիկ վեճ իրան ձայնը չտաք, ինքը սուտ ասանա, ինքը ոնց նորից եմ ասեմ, մեզ է խաբել, ները խաբում ա ձեզ, մեզ, մեր սաղ հայ ազգին։ Մեր հայոց Արցախը իլալա միշտ մեր Հայաստանի Հանրապետության դարպասն են։ Թե հայաստանյան բնակավայրից, թե Արցախի բնակչությունից ամեն մի մարդ, մի ընտանիք կորուստ ունե, թե հայր, թե որդի, լոխը տել է ցավը զգացալ եք, դրա համար այդ ձայնը չտաք, ինքը սուտ ասանա։ Փառք քո պատիվ մեր տղորցը։ Ապրեր Արցախ։